Ինչպես կարգավորել հրավառությունները եւ դրանց համար օգտագործվող նյութերի վաճառքը, այս հարցը առավելորակարգային դարձավ Սուրմալուի ողբերգական դեպքերից հետո։ Իշխանությունը որոշել է սահմանափակել հրավառությունների կազմակերպումը եւ դրանց համար նախատեսված նյութերի վաճառքը։ Հրավառություններն արգելող օրենքի նախագծի ամբողջ իմաստը կայանում է նրանում, որ մասնավոր միջոցառումներին հնարավոր չլինի կազմակերպել այնպիսի հրավառություններ, որոնք կանհանգստացնեն շրջակայքի բնակչությանը։ Հարցը մշակութաբանական է, մենք պետք է որոշենք, մեր համար ընդունելի է, որ կնունքներին, հարսանիքներին, ծնունդներին մարդիկ կազմակերպում են հրավառություն ի հաշիվ այն բնակչության, որը ապրում է այդ շրջակայքում, ի հաշիվ, որովհետև այդ մարդիկ ոչ այդ ծնունդի մասնակիցն են, ոչ կնունքի, ոչ հարսանիքի, իրանք իրանց տանը հանգիստ քնած են, մեկ էլ գմբ։ Իշխող կուսակցությունն առաջարկում է մասնավոր միջոցառումների ժամանակ արգելել հրավառական նյութերի օգտագործումը եւ հրավառությունները թույլատրել միայն պետական տոների եւ խոշոր միջոցառումների ժամանակ։ Մենք Արուն Գաբրիելյանի հետ նաեւ քննարկում ենք հնարավոր տարբերակները, եթե օրինակ տոնի եւ հիշատակի օրեր չեն, բայց մեծ միջոցառում է, WCIT, Ֆրանկոֆոնիա, չգիտեմ, IBRD-ի տարեկան համաժողով նմանատիպ մարզական մեծ միջոցառումներ։ Այն միջոցառումները, որոնք որ, այսպես ասած, տոնական են ամբողջ համայնքի համար եւ ոչ թե մեկ ինչ-որ մասնավոր անձի հարսանիք են, ծնունդ են, կնունք են եւ կոպիտ ասած այդ մնացած շրջակայքի ամբողջ բնակչությունն էլ կրակնանգել այդ կապակցությամբ։ Տիգրան Ավինյանի կարծիքով պետք է լիազորություններ տրվեն համայնքի ղեկավարին եւ նա որոշի արգելել այս կամ այն միջոցառմանը հրավառություն կազմակերպելը, թե ոչ։ Առաջարկվում է նաեւ սահմանափակել եւ խստացնել հրավառության համար նախատեսված նյութերի վաճառքը։ Իշխող ուժի ներկայացուցիչների կարծիքով այդ նյութերի վաճառքով պետք է զբաղվեն բացառապես լիցենզավորված կազմակերպությունները։ Այն տնտեսվարողները, որոնք լիցենզավորված չեն եւ կիրականացնեն հրավառական նյութերի վաճառք, կտուգանվեն։ Ըստ էության իմ կարծիքով ռիսկերը առնվազն 70% նվազեցնում է, որ մենք այդ հաճախականությամբ չենք տեսնի մասնավորի կողմից գիշերային ժամերին օգտագործում։ Եվ ավելին ասեմ, այո, տուգանքը ես կարծում շատ ավելի խիստ պետք է լինի, քրեական իմաստով մի քիչ ինքը հիմնականում քրեական ամենախիստ, այսպես ասած, հարկադրանքի միջազգապետության կողմից դարվում է այն դեպքերում, երբ պետությունը այլևս այլ լծակներով, դա վարչական լծակներով չի կարողանում եւ դիմում արդեն քրեաիրավական պատասխանատվության միջոցների, բայց ես կարծում եմ կարելի է շատ խիստ տուգանքներ սահմանել, օրինակ վաճառքի դեպքում, հա, չգիտեմ, միջով 2-3 միլիոն դրամ։ Նախագիծը դեռ մշակման փուլում է, սակայն հեղինակների խոսքով առաջիկայում այն արդեն կներկայացվի ազգային ժողովի քննարկմանը։ Մկրտիչ Իսրայելյան, Տիգրան Ղազարյան, Free News Ազատ լուրեր։